Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի իրավունք օրենք հասարակություն հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել ենք փաստաբաններ Գուրգեն Գրիգորյանին, Հրանտ Կարապետյանին և Կարինե Խաչատրյանին։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, հարցադրումը գուցե սկսենք ձեզնից։ Փաստահավաք խումբ, փաստաբաններ և իրավապաշտպաններ համախմբվեցին նոյեմբերի կեսերից և ձևավորեցիք այս խումբը, որպեսզի կարողանաք ուսումնասիրել, վերլուծել պատերազմի ժամանակ տեղ ունեցած խախտումների, բաց թողումների մասին, և այսօր կարծես թե արդեն ամփոփիչ բան ունենք ասելու։ Խոսքը երևի թե այսօր մենք վերաբերվելու ենք սահմանների սահմանազատմանը և Հայաստանի Հանրապետության ողջ երկանքով այդ սահմանների ճշգրտմանը։ Այո, շնորհակալություն հրավիրելու համար։ Ես երևի ավելի գլոբալ ներկայացնեմ, մնացածը մեր փաստաբանները կոնկրետ օրենքով և ստացած տեղեկատվությամբ կներկայացնեն։ Նախ առաջին փաստահավաքումը չի դադարեցրել ոչ մի րոպե իր աշխատանքները և զոհվածների հետ կապված և անհետ կորածների հետ կապված և սահմանի հետ կապված խնդիրները, այդ թվում նաև պատերազմի ժամանակ տեղի ունեցած դրանից առաջ և պատերազմի ժամանակ և հետո հիմա շարունակվող դավաճանությունների շուրջ։ Ես կուզեի մի քանի բան ասել, քանի որ վերջին շրջանում շատ է քննարկվում բռնություն, կոչեր անելու հետ կապված, սկսեմ այդտեղից, որտեղ գտնվում, որ այս պահին կարևոր է նաև որոշ ինչ նաև քաղաքական գործիչների բացատրել, որ դրանք բռնության կոչեր չեն։ Եթե մեկը կարծում է, որ Հայաստանի Հանրապետությունում կամ Հանրապետությունից դուրս հայի կողմից Նեմեսիս անունը բարձրացնել է կամ ասալեի անուն տալը, դա բռնության կոչ է, ուրեմն ինստինկտյան այդ անձնավորությանը սպասում է մեկ բան, կամ իրեն աջակցող ամբողջ քաղաքական ուժին կարելի է միայն տալ թուրքի կամ ադրբեջանցու կոնկրետ կամ պակիստանացու անձնագիր և փոխված ազգանունով և ղուրան նվեր։ Ուրիշ բան ես այդտեղ չեմ տեսնում։ Այո, բոլորը պետք է հիշեն, անկախ իրենց գրաված դիրքից այսօր, վաղը պետք է հիշեն։ Այս ազգեննազնը, որը Նեմեսիս արել։ Եվ ուզում եմ հիշեցնեմ, այդ Նեմեսիսն էր ժամանակին սկսվեց հենց դավաճան հայերից, հետո նորանցան թուրքերին, թող չմորանան։ Եթե դրա մեջ կտեսնեն ինչ-որ բռնության կոչեր, ես ցանկացած հարթակում, ցանկացած իրավական կառույցում պատրաստ եմ տալ դրա պատասխանը։ Անհատապես թող ներքին թուրքնա, դրսի թուրքնա, լավ իմանա, այս ազգը Նեմեսիս արած ազգը, ասալայի ոգին էլ ապրելու է, միշտ էլ ապրելու է։ Ու հույսով ենք, համոզված ենք, որ ասալան իր մեջ ուշ կգտնի, չգիտեմ, հիների նոր ձևով վերակազմավորել, որտեղ այսօր ոչ միայն Հայաստանում, այլ Հայաստանի սահմաններից դուրս այն ինչ կատարում է, թե հայերի նկատմամբ, թե հայկական մշակույթի նկատմամբ, հայկական օջախների նկատմամբ, դրա դեմ միայն պայքարելու միջոցը դա է, հայը իր երկիրը միայն զենքով պահել։ Ու հույսով եմ դա շարունակվելու է և համոզված եմ, որ առաջի հարվածը ստանալու է դավաճան հայը, նոր հետո թուրքին, որտեղ մինչև մեր դավաճան հայը չմաքրվի, թուրքի դեմ կռիվը չեմ ասում անհնարին է, բայց դժվարա լինելու։ Նախ սկսեմ դրանից, թող համոզված լինեն, դա լինելու է։ Երկրորդ հարցը, որ առաջ է քաշում, այսօր մեր փաստահավաքումի ամբողջ նպատակը ինչն է, նպատակը որպեսի ժողովրդին հասանելի լինի, այն ինչ մատուցվում է, դա ճշմարտության հետ ոչ մի աղերս չունի։ ճշմարտությունը նրանում է կայանում, որ և պատերազմի ժամանակ ունենալով ներքին արտաքին թշնամի բանակը կանգնել և հաղթել է և հետո բանախոսները կներկայացնեն, թե ինչպես են համոզված ենք այն գործընթացը, որ սահմանների հետ սկսված է, մեկ նպատակ ունի վաղը միսօրը նորից հայտարարություններ տարածելու, որ այ բանակը, քանի որ, չգիտեմ, 30 տարի կերել են, չգիտեմ, ինչ են արել, թալանել են, այդ պատճառով այսօր մեր սահմանները չեն կարում
պահեն, խնդիրը դրանում է կայանալու, հետո ինչ-որ բաներ, արդարացումներ գտնելու մեջը, երբ որ բանախոսները կներկայացնեն, դա արդեն պարզ կլինի կոնկրետ խոսքի ինչի մասին է, ես կոնկրետ եմ ասում, չի ստացվելու։ Չի ստացվելու, հետագա առաջացող խնդիրները ավելի կոնկրետ նոր օջախներ ստեղծելը կռվի համար, պատերազմի համար, որը ամեն ինչ արվում է, թե ինչ նպատակով է արվում, դա արդեն երևի անգլոսաքսական ուժերը կհայտարարեն, արդեն մոռացել ենք, ոնց որ ասած, որ պատերազմի ժամանակ Անգլիան, Մեծ Բրիտանիան ինչ թափով, մի քանի օր առաջ էլ տեսանք դեսպանը, ոնց էր գնացել հայկական հողեր, ես չեմ երբևիցե չեմ ընդունի եւ չեմ էլ ընդունելու եւ համոզված եմ, որ աշխարհում ապրող հայերի մեծ մասը չեն էլ ընդունելու, որ Արցախը դա ով ուզում է ասել, ինչ անգլոսաքսական պետություն, ինչ գիտեմ եվրոպական, ինչ ճանաչված, չգիտեմ ճանաչված, չճանաչված սահմաններ են ներկայացնում, չեն համարվելու դա Արցախը, որ ադրբեջանական կամ թուրքական տարածք է, Բերձորը կամ մյուս ազատագրված տարածքները, դրանք գերավյալ տարածքներ չեն եղել, դրանք ազատագրված տարածքներ են, ինչպես նաև ուզում եմ ասել, որ Շուշին դա հայկական ուզեմ որոշների ուղեղին հասցանել լինի, որ Շուշին եղել է ու ժամանակին էլ ամենակարևոր մշակութային կենտրոններից մեկը հայերի համար, այսօր ճիշտ է որոշների թեթև ձեռքով հայտնվել է էլի Թուրքի տիրապետության տակ, դա չի նշանակում, որ դա այդպես էլ մնալու է, այդպես չէ, այդ ազատագրված տարածքները, եւ համոզված եմ, որ մեր ազգը նմանատիպ բաներ արդեն տեսել է, գիտենք նախորդ տարի սկզբին նույն պատվությունը, նույն մեխանիզմը Թուրքն օգտագործեց, ինչ մնաց Հայաստանից, նույն մեխանիզմը հիմա է օգտագործվում, բայց ոչինչ, մենք մեր մեջ ուժ կգտնենք եւ կարողանանք այդ կորցրածը հետ վերադարձնել, դա ամենակարևոր խնդիրներից մեկն է, նաև մեր փաստավակ խմբի այն պայքարը, որը տարվում է հենց հատկապես, էլ եմ ասում, օտարազգի, հատկապես եվրոպական որոշ պետությունների ու ժողովուրդների կողմից Թուրքիայի թեթև ձեռքով, որոնց նպատակն է Հայաստան ուղղակի վերացնել, չի ստացվելու, ուղղակիորեն չի ստացվելու, եւ այդ նույն պետություններին էլ ուզում եմ հիշեցնել, չմոռանանք, որ արդեն Վիեննայի տակ ստացվել է, որ թուրքերը կանգնել են, ու ուզում եմ նաեւ Կոստանդինոպոլիսի նաեւ օրինակը բերել, այն հիմա Ստամբուլ է, եւ մարդիկ էլ այդ ամենաեկեղեցական, ամենամեծ տաճարը իրենցը դարձրեցին հենց սրի ուժով եւ դատարանի միջոցով, այսօր այնքան կարեցան, որ քանի որ սրի ուժն է օգտագործվել, դատարանն էլ դա հանգիստ ճանաչեց, դա հասկանում ենք թուրքական մարտավարությունը, բայց թուրքական մարտավարությունը առաջին հերթին մենք պետք է հանենք մեր միջից պետք է հանենք, եւ նաեւ ասեմ, այն ինչ իրավական տեսակետով կներկայացվի, լինելու են ոչ միայն ուղղակի խոսակցություններով, հանրային քննարկումներով, արդեն իսկ նաեւ այդ կոչով նաեւ մեր բանախոսները նույնպես կդիմեն, ժամանակն է արդեն կոնկրետ այն սահմանները, որ այսօր խնդիր ունեն պահպանման, քանի որ պետությունը իր վրայից այդ հոգսը գցել է եւ այն թողել է ուղղակի տեղային իշխանության եւ տեղի բնակիչների վրա, կոնկրետ հավաքվել եւ տեղերում փորձել պաշտպանել, ինչպես դա արել են մեր շատ հայտնի հրամանատարները, աններով մեկ-մեկ չտամ, ոնց են իրականացել, նույն մեխանիզմը պետք է աշխատի,
կարող է զանգերի տեսակնա փոխել, բայց մեխանիզմը մնացել է մեկը։ Այսինքն կոչ է կանոն տեր կանգնել մեր սահմանների։ Այո, տեր, այո, սահմանային տեր կանգնել, ով հասկանում է, ասենք ճարտարապետները, ինչ գիտեմ, հողաշինարարները, նրանք իրենց խոսքով, իրավապաշտպաններն իրենց խոսքով ու գործով տեղում կանգնելու, ինչ գիտեմ, ազատամարտիկներ։ Այսինքն մասնագետներ, որոնք փաստերով կապ։ Ոչ մի մասնագետներ, մասնագետներն այո, ապացուց են մասնագիտորեն, մասնագիտորեն հողաշինարարը, որ չի կարելի ուղղակիորեն ասել, որ չգիտեմ, GPS-ով բանով սահման են գծում, իրավապաշտպանը ներկայացնի օրենքով եւ նրա կողքին հասարակ հայ բնակիչը, հայը, ինչու՞ չէ, ազատամարտիկը կանգնեն եւ տեր կանգնեն, որ թուրքն էլ հասկանա, որ դա շեր է, որ ամեն ինչ չեն զիջելու, ասես նվեր չեն տալու, մինչեւ հասնեն Երևան, Էջմիածին, լավ հասկանում ենք այս վերջի շրջանում կաթողիկոսի դեմ ուղղվածը, չգիտեմ, դրանց այդ քայլեր արողներին ես հայ չեմ համարում, որտեվ հայը դա եկեղեցական, ուղղակի մեր հայ առաքելական եկեղեցու անդամ լինելը մկրտվելուց հետո նոր գիտենք, որ նամանտում էր մեծերից, եթե իրանք չեն տեսել, չգիտեմ, սորոսական, եվրոպական բարքեր են տեսել, հասկանան, որ միշտ է եղել անգամ խորհրդային տարիներին, այն մկրտությունից հետո ասում են մեր երեխան դառավ հայ։ Այդ գաղափարը թող հասկանան, որ այդ գաղափարի կրողները դեռևս չեն վերացել եւ դա պետք է բացատրվի մեր մատաղ սերնդին եւ չեմ, այո, ցավում եմ մեծ կորուսների համար, էլի ներքին ու դրսի, ներքին, հատկապես ներքին թուրքի թեթև ձեռքով դա եղավ, որ մատաղ սերունդի մոտ դա հասանելի դարձնի, որ դառնա, որ չի լինելու այդպես։ Մատաղ սերունդը նորից տերը կանգնելու, նորից ոտքեր ունելու, նորից պայքարելու է։ Այդ գաղափարն է ես ուզում նորից մեր հայտարարել, նաև մեր փաստաբանքի աշխատանքի հետ կապված, նաև ասեմ, նորից կրկնեմ, մենք քաղաքականացված կառույց չենք, ոչ մեկ չփորձի հանգարց կապել ինչ-որ մեկի նորի, հնի, չգիտեմ ինչի հետ, եւ այն գաղափարները, որ ներկայացնում են ավելի լավա թուրքը, քան ստե հին, դա իմ սեփական բառերն եմ ասում, փաստաբանքի հետ ես դրան էլ համաձայն չեմ, չնայած չեմ ընդունում բոլոր վատ բանարողները, ես երկրի ժողովրդի հետ կապված, իհարկե իրենց համարժեք պատասխանատվություն ստանան, բայց անընդունելի է, երբ որ ներկայացնում են ավելի լավա թուրքը, քան ստե, չգիտեմ, ինչ-որ կաշակ վերցնող հայը, այդ գաղափարը իմ համար անհասկանալի է, էլի, ու մի բան էլ եմ ուզում հիշեցնեմ, հատկապես այսօրվա իշխանավորներին, կամ պաշտպաններին, կամ չգիտեմ իրավապահմաններին, հասկանալի լինի, միշտ օրինակն եմ բերում Շուշիի քաղաքապետի ելույթի, երբ որ ասաց, ես Շուշիի քաղաքապետն եմ, հիմա Շուշիի քաղաքը թուրքերի ձեռքն է։ Որտեղի քաղաքապետն է, ուզում եմ ասեմ, նաև այսօրվա նախարարին, ոստիկանին, դատախազին, դատավորին, ինչ գիտեմ, ում ասես, ուզում եմ հասանելի դարձնեմ, եթե չի լինելու պետություն, եթե չի լինելու Երևան, Էջմիածին, ես դուք որտեղի, չգիտեմ, իրավունք պահողն եք լինելու, դատախազն եք լինելու, քաղաքապետն եք լինելու, մարզպետն եք լինելու կամ նախարարն եք լինելու, դրա մասին այսօր մտածեք, ոչ թե մտածեք հինն ու նորը, նորից ինչ-որ բերելու վարկանիշային բան, այդ առումներով չեմ ուզում ազրուցեմ, ուղղակի դա ընդհանուր ենթատեքստի մեջ ներկայացնեմ, իհարկե այսօրվա խոսակցությունը դրան չի վերաբերում, սակայն հասանելի դարձնել, թե մեր նպատակն ինչն է, կողք դնել բոլոր տեսակի քաղաքական մկրտումները, քաղաքական մտը, իհարկե դավաճանները պետք է հեռանան, պարտվողները պետք է հեռանան, չգիտեմ, երգիր թալանացները պետք չգան, դա ընդհանուր ժողովրդի լուծելու է իմ խնդիրը չի, բայց սակայն այնինչ վերաբերում է Հայաստանի հետ, Հայաստանի սահմանի հետ, Արցախի հանրապետության հետ, արդեն գաղափարներ են հնչում, այս վերջերս ինչ-որ բանով լսեցի, որ խոսքը գնում է 4000 քառակուսի կիլոմետրի մասին, արդեն մոռացանք մնացածը, չկա նման գաղափար, չկա նման գաղափար, Արցախի հանրապետությունը դա Հայաստանի փրկությունն է, իսկ Արցախի հանրապետությունը պահելու համար այն պետք է ունենա այն սահմանների մեջ, որ ինքը պաշտպանված լինի, դա թող
իմանա եւ թուրքը այսօր ինչքան Իրանը ագրեսիվ է փորձում նույն ապաստակը փորձում է Իրանը ագրեսիվ պահել չի ստացվելու ժամանակը գալու է շատ արագա գալու մենք որտեղ այլ բան չունենք երբ որ հայտարարություններ գնում կամ պարտվելու են կամ վերանալու են այո այդ խնդիրը այսօր կա ես ասում քանի շատ արագ եթե հասցրեցինք մեջներս դզեցինք ուրեմն կարողանանք գոյատևել մեր հողի վրա եթե չէ անգանկել ես անգլոսաքսական չգիտեմ ինչի հովանուտակ արդեն իսկ դառնալու ենք նորից վերացող տեսակ ես չեմ էլ կարող հասկանամ թե այդ պատերազմի ժամանակ որ այդ եվրոպական ոչ մի պետություն ոչ մի պետություն մեկ բանով ոչ մի չարձագանքեց այլ ընդհանր իրանց մարդասիրական այդ կերպարը չերևաց ոչ միտեւ եթե իրանց մարդասիրական կերպարը միայն պետք է երևա ինչ որ մեկին պատժելու իրանց լոյալ իշխանություն որից է պետության մեջ դնելու ապա տենց որը դարերով էլ տենց է եկել էլի դա մերժելի գաղափար է ես չեմ կարող ընդունեմ որից է կարույս որտեղ մեկ մարդու ձերբակալության հարցը ավելի կարևոր լինի քանստե ռազմագերու հարցը դա արդեն իսկ անընդունելի է այդ անձնավորություն իր պետության մեջ հանգարճ չվերացնեմ որ ինչ որ ռուսամետ կամ ինչ որ խոսքեր եմ ասում բայց իրականությունն է դա իրանց հետաքրում էր մեկ մարդու կալանքի հարցը այլ ոչ գլխատված մորթված հայի մասին ինչ որ խոսակցությունները եւ ռազմագերիների հետ կապված եթե դա իրանց չի հետաքրում մեզ էլ պետք է իրենք չի հետաքրեն ընդհանրապես ես ուղղակի զարմում եմ թե ինչու մեկը այսօր Մեծ Բրիտանիայի դեսպանատանը ոչ մի նոտա չի ներկայացրել որտեղ հասկացանք որ ամբողջ խնդիրը կայանում է նրանում որ իրենք իրենց բիզնեսը մեր երեխեքի մեր հաշվին կատարելու մեր արյան հաշվին կատարելու մեր երկրի հաշվին կատարելու և այդ Իսրայելը և մյուսը, չգիտեմ, դեսպանատների բացումը և հանգեր հետևանքները մեկ հարց չի տալի էլի, այդ տարիներով բանով որ չէին բացում հետևանքը որներ, այլ ամբողջ նպատակը եղա, որ հայկական բանակը քանդել, չգիտեմ, անհատ չանհատականացնեմ, հիմա նաև Մանվել Գրիգորյանի դատականից նա գնում եւ հիմա էլ հակառակ պրոցեսը գնում որ ժողովուրդը պարզ դառնա թե բանակի քանդելը որտեղից ինչ եղանակով եկավ հասավ ոնց շողուն կազմակերպել հիմա էլ հակառակ շողուն որ ժողովուրդը միայն հասկանա բանակ քանդելը որտեղից սկսվա երևի այսքանը մնացածը կոնկրետ որ ես ընդհանրական ներկայացրեցի մեր մասնագետները կներկայացնեն թե ինչի մասն է խոսքը Այսինքն եթե ամփոփեմ ձեր ասելիքը, պարոն Գրիգորյան, փաստահավաք խումբը քաղաքական կառույց չէ, բայց փաստահավաք խմբի անդամները կոչ են անում, բոլոր նրանց, ովքեր ում մտահոգում է երկրի անվտանգությունը եւ երկրի սահմանների հարցը, պետք է պաշտպանեն մեր երկրը։ Այո, հավաքվեն, փաստահավաք խումբը նաեւ կոչ անում, այստեղ չկա ոչ մի առաջնահերթության խնդիր, բոլորը ովքեր պատրաստ կլինեն հավասարության սկզբունքով, հավասար առանց քաղաքական ենթատեքստի կանգնել, օգնել միմյանց եւ օգնել սահմանի կանգնած ժողովրդին։ Այստեղ խնդիրը պատկերացնում եք ինչա կայանում նրանում, որ առանց սահման ճշտելու պետության հաշվին, երբ որ ասում են բյուջեն դատարկել, աշխատավարձ որտեղից տանք բան, տներ են քանդվում, տներ են սակում, այն բյուջեի հաշվին։ Այդ սահմանով, եթե այսօր կարելի է պահել եւ այդ տունն էլ կարելի է պահել, նորը չսարքել եւ ժողովուրդն էլ իր երկրի մեջ, իր հողի վրա ապրի, նպատակը որն է, որ այսօր ոչ մի քայլ չեք անում, այլ թուրքն ինչ ուզում է տալիս եք, հետո նոր ինչ որ մեկը քննարկի, այն էլ այսինքն ինչ է նշանակում։ Եթե ասում եք որ թուրքական բանակ, ադրբեջանական բանակ այսօր ուժեղը չնայած դա այդպես չի, ես համոզված եմ, նրանց ինչքան էլ զենք ուզում ես թուրք կռվել, չգիտեն, եւ այդ զենքերն էլ միշտ ոնց որ եղել է հայ իրան զենքով կռվել, վերցրել ու այդ ասեմ առաջին պատերազմ Արցախյան առաջին պատերազմից այդպես է եղել, միշտ մեր մոտ զենքը քիչ է եղել, բայց միշտ մենք հաղթել ենք։ Եվ ասեմ, եթե այսօր տալիս ենք Թուրքին այդ հողը, որ հայկական է, վաղը այդ ո՞վ է գարանտիա տալիս, ասեմ, որ այդ հողերը Թուրքը շատ հեշտ
օրենքը, որ ասեն GPS-ը սխալ է եղել, հետատալու նորից։ Չի լինելու։ Դա պետք է նորից էլի գնանք ու վերցնենք։ Այսինքն, քանի դեռ սկիզբն է այդ աշխատանքները ներ գործընթացը ընթացքի մեջ է, ավելի լավ է հիմա։ Այո, մեր փաստաբանը համոզված է, որ արդեն իսկ Հայաստանի Հանրապետության սահմաններից եւ Հայաստանի Հանրապետության հողատարածքից տրվում է Ադրբեջանին, տրվել է արդեն Ադրբեջանին եւ շարունակում է այդ գործընթացը։ Այսօր եթե չենք ուզում վաղը նորից զոհեր, նորից երրաբլուրը շատանա այդ գործընթացի դեմ, այսօր ամեն մի հայ պետք է պայքարի։ Շնորհակալություն եմ հայտնում, պարոն Գրիգորյան, ձեր այս վերլուծության համար, ընդհանուր, որ ներկայացրեցիք փաստահավաքումը, հիմա գուցե արդեն ավելի առարկայական անցնենք, թե փաստահավաքումի մյուս անդամները կոնկրետ ինչ գործողություններ են կատարել, դրանք փաստաբանական հարցումներն են, որը կներկայացնի Հրանտ Կարապետյանը, այսինքն ինչ հարցումների մասին է խոսքը, Հրանտ, ինչ հարցումներ է կկատարել։ Ուրեմն 2020 թվականի նոյեմբերի 9-ի երկրորդ հայտարարությունից հետո սկսվեց սահմանի շուրջ ինչ-որ անհասկանալի գործընթաց, տարածքներ էին զիջվում ադրբեջանական զինված ուժերին, բայց փաստացի որևէ պաշտոնապես հայտարարված գործընթաց չկար, ինչի շրջանակներում է դա լինում։ Մեր կողմից փաստահավաք խմբի շրջանակներում պաշտպանության նախարարությանը, արտաքին գործերի նախարարությանը եւ փոխվարչապետ Տիգրան Ավինյանին ուղարկվել են փաստաբանական հարցումներ, որոնց պատասխանները հիմա կներկայացնեմ ու վստահ եմ, որ պատասխանները, ինչպես նաեւ վերելուցությունը պետք է հետաքրքրի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու անկախ քաղաքական դիրքորոշումից, իշխանամետ թե ընդդիմադիր, ընդհանրապես քաղաքական ենթատեքստից կտրված զուտ փաստերը պետք է դառնան ուսումնասիրության առարկա։ Մասնավորապես մեր կողմից առաջադրվել են հետևյալ հարցադրումները. արդյոք երակողմ հայտարարության ստորագրումը հանգեցնելու է կամ հանգեցրել է արդեն Հայաստանի Հանրապետության սահմանի կամ տարածքի փոփոխության, ում կողմից են GPS սարքերում գեներացված Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության սահմանները, որ թվականի դրությամբ հաստատված սահմանների տվյալներն են գեներացված GPS սարքերում։ Այո, որովհետև տարբեր ժամանակահատվածներում ԽՍՀՄ-ի գոյության որոշակի փոփոխություններ եղել են, կարելի է գտնել քարտեզներ ԽՍՀՄ, որտեղ սահմանակիցը մի փոքր այս կողմ, այն կողմ է եղել։ Պետք է նաև դա հասկանալ, որ թվականի դրությամբ հաստատված տվյալներն են գեներացված այդ GPS սարքերում, եւ արդյոք GPS սարքերի տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետության պետական սահմանը տարածքը շարունակելու է մնալ 29743 քառակուսի մետր, եւ արդյոք սահմանազատումը եւ սահմանների ճշգրտումը վերաբերում է պատերազմից հետո ձևավորված նոր շփման գոտուն, որ հատվածի, թե հայ-ադրբեջանական սահմանին ամբողջ երկարությամբ։ Առաջինը, ուրեմն, ստացել ենք արտաքին գործերի նախարարության պատասխանը, որում նշվում էր, որ իրականում սահմանազատում կամ սահմանների ճշգրտման աշխատանք չի իրականացվում, դա թյուրիմացաբար է մամուլում ներկայացվում որպես սահմանազատում, եւ առաջարկել էին, նշել էին, որ դա ընդհանրապես սահմանի երկայնքով զինված ուժերի տեղակայումը, եւ առաջարկել էին մանրամասների վերաբերյալ հարցեր ուղղել պաշտպանության նախարարությանը։ Պաշտպանության նախարարությունից ստացանք պատասխանը, բայց մինչ այդ պատասխանը ներկայացնելը պետք է որոշակի վերլուծություն կատարենք ԱԳՆ-ի պատասխանի հետ կապված, թեմը թե ամեն ինչ նորմալ էր, սակայն պատասխանին արտաքին գործերի նախարարության նախորդել էր անվտանգության խորհրդի քարտուղարի հարցազրույցը Պետրոս Ազարյանի հետ, որտեղ անվտանգության խորհրդի քարտուղարը ուղիղ ասում էր, որ իրականացվում է դեմարկացիա ոչ միայն Սյունիքի հատվածում, այլ նաև ամբողջ հատվածով հայ-ադրբեջանական սահմանի։ Դեմարկացիան բնության մեջ հողի վրա սահմանային գծերի անցկացումն է, դրան նախորդում է դելիմիտացիան, քարտեզի վրա սահմանի որոշումը, այսինքն եթե անվտանգության խորհրդի քարտուղարը ասում էր, որ իրականացվում է դեմարկացիա, այսինքն արդեն հողի վրա սահմանային գծերի տեղակայում, այսինքն դրան պետք է նախորդած լինի դելիմիտացիան, ինչ որ միջպետական հանձնաժողովի շրջանակներում հայ-ադրբեջանական պետք է որոշված լիներ, որտեղով է անցնելու սահմանը քարտեզի վրա, բայց ինչպես գիտենք, նման գործընթաց
պաշտոնապես հայտարարված չէ եւ արտաքին գործերի նախարարությունը դա հաստատեց։ Այսինքն ստացվում է մի իրավիճակ, որ նույն հարցի շուրջ, այն էլ այսքան կարևոր պետական սահմանային վերաբերող հարցի շուրջ երկու շատ կարևոր մարմիններ, անվտանգության խորհուրդ եւ արտաքին գործերի նախարարություն, հայտնում են հակասական տեղեկություններ։ Այնուհետև ստացել ենք պաշտպանության նախարարության պատասխանը, գլխավոր քարտուղարի պատասխանը, որում նշված էր, որ սահմանազատման եւ սահմանների ճշգրտման աշխատանքների աշխատանքների համակարգման նպատակով ստեղծվել է աշխատանքային խումբ փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գլխավորությամբ եւ առաջարկել էին հարցերը ուղղել աշխատանքային խմբին։ Հաջորդ հարցումը նույն ավանդակ ուղղվել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանին, այնուհետև ստացել ենք փոխվարչապետ Ավինյանի գրասենյակից պատասխանը, որը ցանկանայի մեջ բերել, որ ճիշտ լիներ ամբողջությամբ տեղեկատվությունը եւ մարդկանց հասկանալի լիներ։ Ուրեմն տեղեկացնում ենք, որ ՀՀ վարչապետի, ՌԴ եւ Ադրբեջանի նախագահների 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունը չի անդրադառնում Հայաստանի Հանրապետության սահմաններին։ Այս պահին պետական սահմանի երկայնքով մարտական հերթապահություն իրականացնելու նպատակով զինված ուժերի կամ սահմանապահ զորքերի տեղակայումը բացառապես պաշտպանական եւ անվտանգային բնույթի միջոցառում է կողմերի փաստացի վերահսկողության տակ գտնվող բնագծերում, որը անմիջականորեն կամ միջնորդավորված բանակցվում է զինված ուժերի ներկայացուցիչների միջև զինված ուժերի կողմից օգտագործվող տեղագրական քարտեզների հիման վրա։ Ավելենք, որ իրականացվող միջոցառումները չեն հանդիսանում Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանագծման եւ սահմանազատման գործընթաց, չեն առնչվում կարգավիճակային հարցերին, չեն կարող մեկնաբանվել որպես սահմանագծման եւ սահմանազատման շուրջ վերջնական համաձայնություն կամ գոյություն ունեցած վերջնական սահմանների մեխանիկական հաստատում։ Այսինքն տրամաբանորեն արտաքին գործերի նախարարության պատասխանին համապատասխանող պատասխաններ ստացվել փոխվարչապետ Ավինյանի գրասենյակից։ Այստեղ մի քանի կարևոր դրվակ կա, որոնց պետք է ուշադրություն դարձնենք։ Նախ առաջինը, որ զորքերը տեղակայվում են փաստացի վերահսկողության տակ գտնվող բնագծերի վրա։ Եթե փաստացի վերահսկող բնագծերի վրա տեղակայումը կատարվեր, ապա շուռնուխում, ներքին խնձորեսկում, Կապանի ճանապարհին ադրբեջանցիներ մենք չէինք կարող տեսնել, ադրբեջանական դրոշներ եւ բարի գալուստ ադրբեջան ցուցանակներ չէինք կարող լինել, որովհետեւ իդեպ սա բխում էր երակողմ հայտարարությունից, որում եթե կհիշեք, ասում էր, որ կողմերը կանգեն առնում զբաղեցած դիրքերում։ Այո, եթե այդպես լիներ, փաստացի վերահսկողության տակ, ապա մեր զորքերը պետք է լինեին առնվազն Կուբատլուում, կեսով, ինչտեղ մենք գիտենք, որ անդադ մեր զորքերը հետ են քաշվում։ Այստեղ շատ կարևոր մի նրբություն կա, որ փոխվարչապետ Ավինյանի գրասենյակից հայտնել են, որ միջպետական որևէ գործընթաց չկա այս պահին պաշտոնապես սահմանների ճշգրտման եւ սահմանազատման։ Այսինքն այնինչ կատարվում է մեր սահմանի հետ այսօր, զորքերի հետ քաշումը, տարածքների հանձնումը Ադրբեջանին, սա դուրս է միջպետական պաշտոնական գործընթացների։ Այսինքն ովքեր են անում այդ դեպքում։ Փաստացի ստացվում է, որ այս պատասխանը ենթատեքստով ըստ էության մատնացույց էր անում Գենշտաբին, որովհետև տեղակայումը նշվում էր, որ կատարում է զինված ուժերի կողմից իրենց կողմից օգտագործվող քարտեզների հիման վրա։ Այսինքն ստացվում է, որ մեր զինված ուժերը ըստ էության Գենշտաբը քարտեզը ըստեյության այդքան էլ կարևոր չի, թե ինչ քարտեզ ունեն, բայց պետք է հասկանալ, ինչ իրավական հիմքով են զորքերը հետ բերում, երբ պաշտոնական որևէ գործընթաց չկա։ Այսինքն ստացվում է, որ մեր Գենշտաբը ինքնուրույն կարող է որոշել սահման տարածք տալ Հայաստանի Հանրապետության տարածքից Ադրբեջանին կամ չտալ։ Եվ նաև այստեղ ռիսկը որն է, որ եթե զինված ուժերը հետ ենք քաշում առանց պաշտոնական գործընթացների, առանց դեմարկացիայի, դելիմիտացիայի, դեմարկացիայի եւ պատասխանում փոխվարչապետ Ավինյանի գրասենյակի, դա էլ էր նշված, որ սա վերջնական չէ, չի կարող ընդունվել որպես անփոփոխ, որ կամ արդեն իսկ որոշված սահմանների հաստատում, մենք արհեստականորեն ստեղծում ենք տարածքային նոր կոնֆլիկտ։
Այսինքն, Գուրգենը ասաց, հետո որ մերն է եւ նորից հետ վերցնեն։ Եթե անգամ կարողանանք ապացուցել, մենք պետք է չմոռանանք, ինչ ճշնամու հետ գործ ունենք։ Մենք գործ ունենք մի ճշնամու հետ, ով բացահայտ իլուր աշխարհի հայտարարում է, որ Սյունիքը եւ Երևանը պատմական ադրբեջանական հողեր են։ Այսինքն, եթե մի պետություն հավակնություն ունի անգամ քո մայրաքաղաքի նկատմամբ, դու նրան տարածք չպետք է տաս առանց պաշտոնական գործընթացի, առանց պաշտոնապես հաստատելու տվածը կամ ստացածը այդ պետությունից։ Այստեղ խնդրահարույց է, որին պետք է խիստ ուշադրություն դարձնել, ցանկացած քաղաքացու Հայաստանի Հանրապետության իրավունքն է իմանալ, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետության պետական սահմանների հետ, որովհետև նորից եմ նշում, սա քաղաքական ենթատեքստ այս հարցին իրականում չպետք է տալ իշխանամետ կամ անդիմադիր, ցանկացած հայ, ով ապրում է Հայաստանի Հանրապետությունում, պետք է եւ պարտավոր է տեղեկանալ, թե ինչ է կատարվում պետական սահմանների հետ, եւ վերջո սա ոչ մեկի, ոչ մի քաղաքական ուժի սեփականությունը չէ Հայաստանի Հանրապետության տարածքը։ Սա Հայաստանի Հանրապետության բնակչության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սեփականությունն է։ Այս հարցի կապակցությամբ նաև սահմանների հետ կապված մենք տեսնում ենք, որ երբ որ մեր զորքերը հետ են քաշում, այնտեղ նոր սահմանամերձ բնակավայրեր ենք ունենում, մարդու իրավունքների պաշտպանն էր խոսել նաև դրա մասին, այդ բնակիչների իրավունքների խախտումների վերաբերյալ, նաև Կապանի դեպքերը, Կրակոցները, երբ որ լսում էին կամ ներքին Խնձորեսկում, երբ որ մարդիկ ուղղակի տնից դուրս էին գալիս եւ 200 մետր հեռավորության վրա ադրբեջանական զինված ուժերն էին, պետք է նաև այս հարցը քննարկման առարկա դառնա, թե ինչի համար է մեր զինված ուժերը, մասնավորապես Գենշտաբը, եթե չկա պաշտոնական գործընթաց կառավարությունների միջև, որևէ բանակցություն չկա սահմանների որոշման, տարածքների հանձնման կամ ստացման հետ կապված, փաստացի ստացվում է, որ ոչ թե մեր զինված ուժերը այդ հատվածներում, որտեղ զորքը հետ են քաշում, ոչ թե ապահովում են անվտանգություն, այլ նոր վտանգ են ստեղծում հենց մեր բնակիչների համար։ Եվ ոչ թե դրա արդյունքում են այդ իրավունքների խախտումները առաջ գալիս, որոնց մասին բարձրաձայնում էր մարդու իրավունքների պաշտպանը։ Այս ամենին ավելի շատ նաև քրեա իրավական Լուսին Ներքո, կանրադառնային գործընկեր Կարինե Խաչատրյանը, ըստ էության հարցումների պատասխանները սրանք էին, հուսով եմ ինքը տեղեկատվական կլինի առհասարակ մեր բնակչության համար եւ մի փոքր նաեւ այսպես հետաքրքրություն կարթնացնի, եւ շատ կարեւոր է գտնում, որ այս հարցերը առաջին հերթին նախ պետք է քննարկման առարկա դառնային ազգային ժողովում, թեկուզ ընդդիմադիր, ոչ թե թեկուզ, այլ առաջին հերթին ընդդիմադիր ուժերի կողմից։ Կառավարության այդ հարց ու պատասխանների օրերին այսպեսի հարցեր պետք է բարձրացնենք, պետք է բացահայտվի բնակչության համար։ Չգիտեմ, մենք երբևիցե չենք լսել այդ հանձնաժողովի գոյության մասին, սահմանների ճշգրտման եւ սահմանազատման աշխատանքների համակարգման հանձնաժողով, եւ եթե փաստաբանական հարցումները մենք չիրականացնենք, այդպես էլ ոչ մեկ չեր իմանա այս հանձնաժողովի մասին։ Հարցումների վերաբերյալ այսքանը, մնացած մասով կշարունակի կարենը։ Լսենք Կարինե Խաչատրյանի, փաստաբանական խմբի անդամ, այսինքն ինչ է նշանակում։ Նշանակում է, որ այս երևույթները, որ խոսում ենք, տեսնում ենք, լսում ենք եւ այլն, դրանք օրենքից դուրս են։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Մենք հիմա խոսում ենք շատ ցավոտ մի թեմայից, որի վերաբերյալ անհնար է առանց հուզվելու կամ հուզականության խոսել, քանի որ թեման անմիջապես առնչվում է, երևույթը անմիջապես առնչվում է մեր երկրի տարածքային ամբողջականությանը, պետական սահմանների անվտանգությանը, սահմանամերձ բնակավայրերի բնակիչների, ողջ ժողովրդի ֆիզիկական, տնտեսական, սոցիալական անվտանգություններին, երաշխիքների սահմանափակումներին, մի խոսքով համակարգային մեծ խնդիրներ է առաջացնում, որի պատասխանը ցավոք մենք այսօր չունենք եւ տվյալ երաշխիքները այլևս չկան։ Տխրահարչակ երակողմ համաձայնագրի կամ հայտարարության ստորագրումից հետո Հայաստանի Հանրապետությունը եւ ժողովուրդը, ազգը արթնացավ այլ իրականության մեջ, երբ թվում էր, թե պատերազմը ավարտվեց, կնքվեց խաղաղություն, սակայն իրականում սկսեցին շարունակվել այլ անհասկանալի գործընթացներ, որոնք որևէ կերպ ամրագրված չէին տվյալ փաստաթղթով։ Եթե խոսքը վերաբերվում է ճանապարհին, ապա մենք հստակ տեսնում ենք, որ տվյալ իրականացվող գործողությունները տվյալ հայտարարության 9-րդ կետում նշված ճանապարհի կառուցման հետ որևէ աղերս չունեն։
յուրաքանչյուր օր մենք ականատես ենք լինում սահմանագծի տատանման, փոփոխման, բնակիչների բնազրկման, բնակարանների հեռացման, գյուղական տարածքների սահմանների ճրգրտման կամ չգիտես ինչ հանգամանքների։ Հարկեմ համարում նշել, որ տևական ժամանակահատվածում, երբ այս գործընթացը իրականանում է, փաստացի ընթանում է, որևէ պետական պատկան մարմնի սրտացավ վերաբերմունք գործընթացին, քաղաքացուն, բնակչին, սահմանամերձ գյուղի բնակիչներին չի ցուցաբերել, հարցը բացահայտվել է բացառապես մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի և անմիջապես պարոն Թաթուանի կողմից, տեղում եղել է ինքը, վերլուծություններ, դիտարկումներ կատարել է ինքը եւ իր թիմը, բանակցություններին մասնակցում են, ինչպես տեսնում ենք, ՍԼՄ-ներից համայնքի ղեկավարները, գյուղացիները, փաստացի ՀՀ քաղաքացին կամ այն անձով, որ պետք է ընդունվի Հայաստանի Հանրապետության պաշտպանությունից, փաստացի մեն-մենակի այսօր սահմանամերձ տարածքում իր խնդիրների հետ։ Մասնավորապես բանակցությունները տեղի ունենում համայնքի ղեկավար, ՌԴ զորքեր, Ռուսաստանի Դաշնության զորքեր, ադրբեջանական զորքեր։ Իդեպ այն, որ այդ աշխատանքները պետք է սահմանազատման, սահմանագծման աշխատանքները պետք է լինեն թափանցիկ, մատչելի, ժողովրդը, բնակչությունը պետք է տեղեկացված լինի դրանց մասին նախապես, բազմիցս բարձրաձայնվել է մարդու իրավունքների պաշտպանի կողմից, քանի որ, ինչպես արդեն նշեցի, այդ աշխատանքների կատարման հետ անձի շատ իրավունքներ են խախտվում, այդ թվում նաև սեփականության իրավունքն է խախտվում, ուստի անձի իրավունք ունի նախապես տեղեկացված լինելու և պաշտպանության միջոցներ ընտրելու, սակայն մենք տեսնում ենք, որ օրական ամեն օր մի նոր անակնկալ է սպասվում և մի նոր սահմանագիր սկսում է տատանվել։ Մեղմ ասած պետական մարմինները ոչ թե անգործություն, այլ հանցավոր անգործություն է ցուցաբերում այս գործընթացի իրականացման շրջանակներում, ուստի առիթից օգտվելով ես նախ շնորհակալությունս եմ հայտնում մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին պարոն Թաթոյանին այս անդադար քրտնաջան բազմաբևեռ աշխատանքի համար։ Կարող եմ վստահաբար նշել, որ եզակի կառույցն է, որը իրականացնում է պետականամետ, հայամետ գործունեություն, հայամետ ասած ես նկատի ունեմ նաև մեր բոլորին, ովքեր բնակվում են Հայաստանի Հանրապետությունում և պաշտպանված են Հայաստանի Հանրապետության օրենքով, սահմանադրությամբ, այսինքն այս երկրի պաշտպանության իրավունքի կրողներն են։ Այն, որ պետական սահմանների հետ կատարվող գործընթացը անօրինական է, խախտում է սահմանադրության օրենքի, միջազգային պայմանագրերի և դրանցով ամրագրված այդ պայմանները բազմիցս բարձրաձայնվել է։ Փաստացի տվյալ գործընթացի հիմքում դրված է Ադրբեջանի մեղմ ասած լկտի զավթողական պատերազմի նոր սպառնալիքի դիրքը, այսինքն Ադրբեջանը մեր հետ խոսում է այդ դիրքով և որևէ հակադարձում չկա։ Իմ գործընկերը շատ ճիշտ նկատեց, որ բազմիցս ադրբեջանական ամենաբարձր մակարդակներով նշվում է մկրտումներ հայկական տիրապետության հողերի, հայկական զուտ հայկական հողերի, հայկական մայրաքաղաքի, Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի, Երևանի, Սյունիքի, Սևանի և այլ բնակավայրերի պատմական ադրբեջանական հողեր լինելու հանգամանքը, սակայն որևէ պետական մարմին, այդ թվում և արտգործնախարարությունը կամ որևէ պատկան մարմին դրան չի արձագանքում։ Իսկ այն անձիկ, ովքեր փորձում են հարցին արձագանքել, բարձրացնել միջազգային մակարդակով այդ դեպքում և Մինսկի խմբում և այլն, այդ թվում նաև մարդու իրավունքների պաշտպանը, ենթարկվում են ներքին թիրախավոր շատ մեծ հարցակման, ֆեյքային գրոհների և փորձում է այդ կերպ լրացնել որևէ ձայն, որը միտված է խնդիրը բարձրացնելու, հանրային դարձնելու բնակչության, չեմ ասում ժողովրդի, որովհետև դրանք տարբեր են, բնակչության գիտակցության բարձրացմանը, բնակչության պայքարի ուժի, իրավունքների համար պայքարելու այդ դիրքի բարձրացմանը։ Այդ ամեն ինչը թիրախավորում է շատ կոպիտ կերպով և կարելի ասել փորձում է ամեն կերպ լրացվել։ Ինչ վերաբերվում է գործընկերոջս կողմից կատարված հարցումների պատասխաններին, ապա դրանցից երևում է, առնվազն հետևում է, որ ստեղծված իրավիճակում մենք չունենք կայուն սահմաններ։
Մենք փաստացի Հայաստանի Հանրապետությունը այսօր հայտնվել է լողացող սահմանների կարգավիճակում։ Այսինքն մի կողմից մեզ ասում են, որ չի իրականացվում սահմանազատումներ, սահմանագծումներ, մյուս կողմից փաստացի տեսնում ենք, որ մեր սահմանները օր-օրի փոփոխվում են եւ փոփոխումը կատարվում է ոչ ի նպաստ Հայաստանի Հանրապետությանը։ Մենք կորցնում ենք տվյալ սահմանների եւ գծանշումների կամ տեղակայումների հետ, կորցնում ենք մեր բավականին շատ ռեսուրսներ, կապված լինի ջրային ռեսուրսներ, ջրային ակունքներ եւ այլն, չեմ խոսում արդեն տնտեսական մնացած կարեւորագույն օբյեկտների մասին, որոնք ապահովում են Հանրապետության տնտեսական կայունությունը, նաև անձի, ֆիզիկական անձի մասնավոր, այո, անվտանգությունը, կյանքի իրավունքի խախտման անմիջական սպառնալիքը, չհաշված սեփականության իրավունքի խախտման սպառնալիքը։ Արկա խախտումները ես կփորձեմ ներկայացնել ընդամենը պետական սահմանների մասին օրենքի շրջանակում, որովհետև հակառակ դեպքում, եթե ես բացեմ յուրաքանչյուր կետը, ապա դա կլինի շատ ծավալուն լայն քննարկում։ Տվյալ օրենքը, պետական սահմանի մասին օրենքի առաջին հոդվածը հստակ սահմանում է, որ Հայաստանի Հանրապետության պետական սահմանը այն գիծն է եւ այդ գծով անցնող այն ուղղահայաց մակերևույթը, որոնք որոշում են Հայաստանի Հանրապետության տարածքի ցամաքի, ջրերի, ներքի օդային տարածության շրջանակները։ Պետական սահմանը որոշում է Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերով եւ Հայաստանի Հանրապետության օրենքով, այսինքն այս տվյալ օրենքով։ Սակայն ի տարբերություն օրենքով ամրագրված դրույթների, անհասկանալի պայմաններում պետական սահմանների ամբողջականությունը խախտվում է Ադրբեջանի կողմից ՀՀ իշխանությունների լուրջ թույլտվությամբ, GPS եւ Google Map հավելվածներով գծորոշմամբ, իբրև անցում կատարելով բանավոր, այս ամենը բանավոր քննարկումների արդյունք է, անցում կատարելով խորհրդային սահմանագծերին։ Իդեպ թե գործընկերս, թե մարդու իրավունքների պաշտպանը պետական մարմիններս փորձել են ճշտել տվյալ հավելվածներում քարտեզների բեռնման կարգը աղբյուրները, սակայն որևէ պատասխան չի ստացվել։ Հարկեմ համարում նշել, որ էականորեն տարբերվում են օրինակ Google Map հավելվածի, նավիգատորի, Yandex հավելվածի եւ նավիգատորի մեջ առկա նշումները, բնակավայրերի տեղակայումները եւ դրան սահմանային զատումները։ Մասնավորապես նույնիսկ խոսքը դուրս գանք Հայաստանի Հանրապետությունից, նույնիսկ Ռուսաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության տարածքներ, որոշ տարածքներ Google Map եւ GPS ծրագրերով ներկայացված են ադրբեջանական տարածքներ։ Հանրային տիրույթում, ինտերնետում բազմիցս քննարկման առարկա է դարձել, որ Google հավելվածը, նույն GPS ինքը սնվում են ադրբեջանական աղբյուրներից եւ բնականաբար, եթե տվյալ քարտեզագրումը կատարվում է միակողմանիորեն, մի կողմից ֆինանսավորողի սնումի պատվերով, բնականաբար վաղ ցանկացած տարածք կարող է հայտնվել Google Map-ի Տիրույթում եւ օգուտ մեկնաբանվել օգուտ այս կամ այն պետության։ Դրա հիմքում դրված չեն խորհրդային քարտեզները, որովհետեւ խորհրդային ժամանակահատվածի տարբեր քարտեզներ Հայաստանի Հանրապետության խորհրդային Հանրապետության ԽՍՀՄ-ի Հայաստանի Հանրապետության համար ունեն տարբեր սահմանային դիրքերի առավելություններ։ Մասնավորապես դիրքը տատանվում էր ավելի լայն սոտքի հատվածում, Սյունիքի հատվածում, այսինքն ինչպես է ստացվում, որ մենք անհասկանալի ձևով անհասկանալի քարտեզի ենք հղում կատարում, որը գոյություն չունի, որի տիրապետողը մենք չենք, մեր քարտեզագրման աշխատանքները իրականացնողները չեն մասնակցում գործընթացին, եւ ինչ որ ադրբեջանցի ռուս խաղապահի հետ գալիս եւ GPS-ով որոշում է, որ տոնը պետք է դուրս գա, որտան կենտրոնով պետք է անցնի այս տարածքը։ Ուրեմն այս հանգամանքը հաստատվում է նաև արտաքին գործերի նախարարությունից։ Նախ նշեմ, որ կա հակասական պատասխաններ իմ գործընկերոջ եւ մարդու իրավունքների պաշտպանին արտաքին գործերի նախարարությունից տրված պատասխանները էականորեն հակասական են։ Պարոն Թաթոյանի պատասխանելով, որի պատասխանը տեղադրված է Պարոն Թաթոյանի էջում 30/12/20 թվականին,
Նշված է պետական սահմանագծումը, դելիմիտացիա եւ սահմանազատումը, դեմարկացիա, հաջորդաբար իրականացվող երկու միջազգային գործընթացներ են, որոնք պահանջում են համատեղ հանձնաժողովի առկայություն եւ դրա շրջանում մասնագետների քննարկումների, բանակցությունների անցում, վերոնշյալ գործընթացների առաջնային պայմանը սահմանակից պետությունների միջև երկու բնականոն, այդ թվում դիվանագիտական հարաբերությունների առկայությունը։ Միջազգային պրակտիկայում Սահմանակից երկրների միջև սահմանազատման սահմանագծման գործընթացներն իրականացնելու նպատակով ձևավորվում են համապատասխան երկու միջկառավարական հանձնաժողովներ, երկրների արտաքին քաղաքական գերատեսչությունների ներկայացուցիչների գլխավորությամբ բաղկացած պետական շահագրգիռ մարմինների արտաքին քաղաքական պաշտպանական անվտանգության ոլորտների ներկայացուցիչներից եւ փորձագետներից, մասնավորապես գեոդեզիայի քարտեզագրության ոլորտից։ Արդեն ինչպես տեղեկացանք իմ գործընկերոջ պատասխանից, հերքել են սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի իրականացումը ընդհանրապես եւ ինչպես տեղեկացանք նման հանձնաժողով չի գործում, այլ գործում է Ավինյանի գրասենյակի կամ աշխատանքային խումբը, որի առաքելությունը այսպես ասած մեզ պարզ չէ եւ չգիտենք ինչով է զբաղվում տվյալ աշխատանքային խումբը։ Փաստացի մենք ինչպես արդեն նշեցի, տեսնում ենք, որ բանակցությունները վարում է համայնքապետների, գյուղացիների, ռուս խաղապաների եւ ադրբեջանցիների միջև համատեղ։ Որևէ պետական մարմին Հայաստանի Հանրապետության կողմից, որը կարող է հանդես գալ որպես լիազոր մարմին տվյալ գործընթացին մասնակից, չկա։ Ինչ վերաբերում է միջազգային փաստաթղթերին, միջազգային հիմքերին, ապա հարկ եմ համարում նշել, որ Վարչապետը իր բազմաթիվ հարցազրույցներում հայտարարեց, որ նշված գործընթացը որևէ առնչություն չունի ամսի 9-ի ստորագրված հռչակ հայտարարության հետ, եւ փոփոխությունները կատարվում են բանավոր համաձայնության վրա, ինչը ինքնին կոպիտ սահմանադրության, միջազգային պայմանագրերի օրենքի խախտում է, այսինքն նման ընդհացակարգ գոյություն չունի, որ բանավոր ընդհացակարգի հիման վրա երկրից սահմանները, տարածքային ամբողջականությունը խախտվի, փոփոխվի եւ այլն։ Հարկ եմ համարում նշել, որ պետական սահմանի մասին օրենքի երկրորդ հոդվածի համաձայն սահմանը տեղորոշելիս, փոփոխելիս սահմանակից պետությունների հետ հարաբերությունները, նաև սահմանամեր շրջանների միջազգային հաղորդակցության ուղիներում իրավահարաբերությունները կարգավորելիս, Հայաստանի Հանրապետությունը առաջնորդվում է հետևյալ սկզբունքներով. Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պաշտպանություն, Հայաստանի Հանրապետության անվտանգության, Հանրապետության կողմից ստանձնած միջազգային պարտավորությունների կատարման ապահովման, օտարերկրապետությունների հետ բազմակողմանի փոխշահավետ համագործակցության եւ սահմանային հարցերի խաղաղ լուծման, այսինքն պետք է կատարվի այս ընդհացակարգերով, սակայն ինչ ենք տեսնում մենք։ Մենք հիմքը չունենք, միջազգային փաստաթղթերը չունենք, փոփոխման այդ սահմանազատման սահմանագծման որևէ հիմք չկա։ Մեր տարածքային անվտանգությունը փաստացի պաշտպանված չէ, ամբողջականությունը եւս պաշտպանված չէ։ Միջազգային ինչ պարտավորություններ ենք ստանձնել կոնկրետ տվյալ գործընթացի ընթացքում, մեզ հայտնի չէ։ Օտարերկրապետությունը, եթե մենք ընդունենք մեր նոր թշնամի հարևանը, ակնհայտ սադրանքներով է մեր հանդեպ վերաբերվում, յուրաքանչյուր անգամ ստեղծելով պատերազմական իրավիճակ կամ հրահրելով պատերազմական իրավիճակ, այսինքն միանշանակ է, որ տվյալ օրենքով նախատեսված որևէ նախապայման, կանոն չի պահպանվում։ ՀՀ քաղաքացին բազմիցս դառնում է խոցելի տվյալ գործողությունների պատճառով, ինչպես մենք ականատես եղանք Ղափանի ճանապարհին կատարված միջադեպին, երբ ադրբեջանցի զորքը սահմանապահները հարբած վիճակում կրակահերթեր էին ուղում խաղաղ բնակիչների ուղղությամբ եւ այլն։ Այսինքն խնդիրը կամ բարի գալուստ Ադրբեջան այդ ցուցանակը, որը անմիջական սադրանք է եւ անհասկանալի ընդթուլտվությամբ է այդ տարածքում այդ ցուցանակը դրվել։ Հարկ եմ համարում նշել, որ Սյունիքի որոշ հատվածներում արդեն իսկ տեղաշարժը վտանգված է,
եւ բնակչությունը դեռևս չստաված պատերազմական խոշտանգումներից, որոնց ականատեսն է եղել Ադրբեջանի կողմից իրականացված գլխատումներ, գերիներ վերցնել եւ այլն, այժմ կանգնած է այդ նոր խոշտանգումների գերեվարման ռիսկների առաջ, որովե երաշխիք չկա, թե ինչ պետք է անի հ քաղաքացին կամ հ պաշտպանությունից Հայաստանի Հանրապետության պաշտպանությունից օգտվող անձը խոցելի վիճակում հայտնվելու դեպքում։ Բոլորս հայտնի են հեռախոսահամարների բաժանումը, որ խնդիրների դեպքում դիմեք այդ հեռախոսահամարներին, իսկ ինչով է վստահ մեր պետությունը կամ իշխանությունը, որ անձը խնդիր ունենալու դեպքում հնարավորություն կունենա օգտվել հեռախոսահամարից։ Հարկեմ համարում նշել, որ պետական սահմանի պահպանությունը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ապահովման համակարգի անբաժանելի մասն է եւ ընդգրկում է քաղաքական, իրավական, տնտեսական, օպերատիվ, կազմակերպչական, տեխնիկական, ռեժիմային, բնապահպանական, մշակութային եւ այլ միջոցառումներ, որոնք երաշխավորում են առաջինը սահմանի անձեռնամխելիությունը, իրավաբանական, ֆիզիկական անձանց կողմից պետական սահմանի ռեժիմի սահմանային անցման կետերի ռեժիմների պահպանման ապահովումները։ Սակայն տվյալ գոտում ինչպես պետք է իրականացվի, Թշնամի պետության հետ ինչ հարաբերություններով պետք է իրականացվի, օրենքով սահմանված պայմանների կարգի կատարումը անհասկանալի է։ Մենք հայտնվել ենք մի իրավիճակում, որ որևէ իրավասու անձ չի կարող բացատրել, թե ինչ է կատարվում հիմա մեր իրականությունում։ Արդեն իսկ նշված բարձրաձայնված խնդիրները ինչ աղերս ունեն օրենքով սահմանված կարգի հետ։ Պաստորեն, եթե մենք ամփոփենք, որտեղ եկեք արկետ, եթե մենք ժամանակի մեջ չենք տեղավորվի, ձեր փաստահավաք խումբը արձանագրել է այս խախտումները։ Արձանագրել եք փաստեր։ Եվ ինչ պետք է անեք այդ փաստերը, որտեղ պետք է ներկայացնեք եւ ինչպես եք պատկերացնում գործընթացին ընդհանրապես առակայական իրողություն տալու այդ միջոցներ ինչպես պետք է լինի։ Հավաքեցինք, ասեցինք, հետո ինչ պետք է լինի։ Նախ ակնկալում ենք հանրայնացում խնդրի, այսինքն անձը պետք է տեղեկացված լինի ինչ ռիսկների առաջ ինքը կարող է կանգնել, ինչպես նշեց մեր կոլեգան Գուրգեն Գրիգորյանը, հարկ է հավաքել խմբեր, որոնք կպարտադրեն, պարտավորեցնեն համապատասխան մարմիններին կատարել օրենքով իրենց վերապահված լիազորությունները, ապահովել ՀՀ քաղաքացու անվտանգությունը։ Կոլեգաս նշեց, որ փաստացի սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների համար պատասխանատու պետք է լինեն զինված ուժերի եւ պաշտպանությունը պետք է իրականացվի զինված ուժերի շնորհիվ, ինչպես նաեւ նախատեսում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ սահմանադրության 8-2 հոդված, որտեղ հստակ նշվում է, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերն են ապահովում Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, պաշտպանությունը, տարածքային ամբողջականությունը, նրա սահմանների անձեռնմխելիությունը։ Սակայն ես գտնում եմ, որ զինված ուժերը տվյալ պահին հարկադրված պարապուրթի են մատնված, չակերտավոր ասեմ հարկադրված պարապուրթը, այսինքն կամ նրանց թույլ չեն տալիս խառնվել գործընթացին, կամ կատարվում է մեղմ ասած հակապետական ինչ-որ մի գործողություն, որը ուղղված է, միտված է խախտել մեր տարածքային ամբողջականությունը, խախտել մեր սահմանները, խախտել մեր երկրի պետականության հիմքերը եւ երկիրը տանել կործանման, որովհետեւ նման կերպ շարունակելով, նման իներտության պայմաններում շարունակելով հեռու չի այն պահը, երբ մի օր էլ Ադրբեջանը կիրականացնի իր սպառնալիքը եւ ադրբեջանական դրոշը կհայտնվի Երևանի կենտրոնում կամ, չգիտեմ, ամենա այսպես ասած անվտանգ կենտրոնում, տարածքում, ենթադրենք Հայաստանի Հանրապետությունում կամ Գյումրիում կամ մյուս տեղերում։ Այսինքն պետք է բոլոր շահագրգիռ անձինք, ովքեր իրենց համարում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, անկախ ազգությունից, հայ, քուրդ, եզդի, այն անձինք, ովքեր իրենց կյանքն են դրել այս երկրի պաշտպանության համար, ովքեր հարկեր են վճարել այս երկրի կայացման համար, պետք է բոլոր շահագրգիռ անձինք միանան եւ պարտավորեսնեն պատկան մարմիններին աշխատել, քանի որ տվյալ անձինք մեղմ ասած բարեգործություն չեն անում, նրանք երկրից բյուջեից աշխատավարձ են ստանում կոնկրետ գործառույթներ ապահովելու համար։ Սահմանամերձի բնակիչներից մեկն ասում էր, որ քանի դեռ ձմեռ է, խոտածածկ այդ կանաչ տարածքը չկա եւ այլն,
տեսնում են թշնամուն, բայց եթե լինի արդեն կանաչը, լինի ասենք ծառերի այդ խտությունը եւ այլն, վտանգները շատ են, որ կարող են եւ աննկատ մարդիկ հայտնվել այդ նոր ադրբեջանական տարածքներում։ Վտանգը իրականում շատ մեծ է տեսանկյունից, ու առհասարակ ցանկացած տեսանկյունից շատ մոտ են ներքին խնձորեսկում, մոտավորապես 200 մետր հեռավորություն է հայկական տների, հայ բնակիչների տների եւ ադրբեջանցի զինվորների միջեւ։ Դա պետքա հաշվի առնենք, որ կան երեխաներ, որոնք կարող են խաղալ ուղղակի բաց տարածություններում, իրենց համար կարող են խաղալ, կենթանիները կարող են մոլորվել ու հետո սեփականատերը, իհարկե ազատ տարածքի արոտավայրը կարող են գնալ ու անցնել ադրբեջանական կողմ։ Ստացվում է, որ եթե սեփականատերը գնա հետ վերադարձնելու համար, հավանական է, որ կգերևարվի, կբնութագրեն որպես սահմանի ապօրինի հատում եւ ուղղակի գերի կվերցնեն այդ մարդուն, կամ շատ ավելի վատ բաներ կարող են լինել։ Ինչու հերու գնանք, դեռևս ձյունը չհալված, ձերի հետ կապված պատմությունը, որ մի քանիցի կարծեմ Գեղարքունիքի մարզում անցել էին, համարը 37-ի, եթե չեմ սխալվում, անցել էին մյուս կողմ եւ դրանք այլևս չեն վերադարձվել։ Բնականաբար սպառնալիքները ադրբեջանական կողմի իրական են, քաղաքացիները, բնակիչները շատ ճիշտ են բարձրացնում խնդիրը, որ այնինչ անցավ իրենց կողմ, այլևս վերադարձման ենթակա չէ, դա լինի մարդ, լինի կենթանի, լինի տարածք, այո, այլևս հենց դրանը կանոն, որ խոսքը վերաբերում է ոչ թե ինչ-որ քաղաքական ուժերին լավ ու վատի հարցը այս բարոգայում, այլ հասարակ հայ մարդկանց մասին է խոսքը, ու ցանկացած հայի այս խնդիրը իրականում պետք է հետաքրքրի։ Անկախ քաղաքական դիրքորոշումից նորից նշում եմ, կապ չունի ադրբեջանցու համար, այնտեղ իշխանամետ է, այնտեղ կանգնած սահմանամերձ բնակավայրի բնակիչը, թե ընդդիմադիր է։ Նույն երեխաները, որ մեծանում են այդ վախի, սարսափի մթնոլորտում, ոչ մի նշանակություն չունի։ Կամ կմեծանան, կամ ընտանիքները կթողնեն այդ տարածքները։ Իրականում ոչ մի հայ իրավունք չունի ասելու, միևնույն է, ինչ անում են, թողանեն, ինչ տարած տալիս են, թողնան։ Հայ մարդկանց մասն է խոսքը, երեխաների սերնդի մեծանալու մասն է խոսքը, այդ բնակավայրերը վաղը, եթե ոչ այսօր, վաղը կանգնելու են ուղղակի դատարկման եզրին, որովհետև մարդիկ չեն կարողանալու իրենց անվտանգությունը տարածքում ապահովեն։ Իսկ եթե անվտանգություն չկա, մարդու բնակության համար առաջինը հացից կարևոր անվտանգությունն է, եթե մարդը իր ընտանիքի անվտանգությունը չկարողանա ապահովել այդ բնակավայրում, ինքը հետո չի մնալու։ Իսկ հաջորդ ներողություն եմ խնդրում, հաջորդ ներքայելը որն է լինելու այս սահմանների հետ կապված գործընթացը, կարծես թե համարում եք, որ արդեն մի փոքր ավարտել եք։ Չէ, իրականում ավարտված չի սահմանների հետ կապված գործընթացը, նախ ես պատրաստում եմ հատկապես վերջին տվյալները ուղարկել մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին, կարծում եմ իրենց գործունեության շրջանակներում սա իրենց անհրաժեշտ, այո, ավելի շատ անհրաժեշտ կլինի, պետք է նկատի ունենանք այն հանգամանքը, որ փաստահավաք խումբը իրականում գործիքա կազմում ինքը զինված չի։ Մենք որ կոնկրետ գործով տվյալների բազայի չենք տիրապետում, բացի այդ մենք որևէ հարկադիր, կարգադրի ժեսուս գործառույթ որևէ մեկի նկատմամբ մենք չունենք։ Պետք է նաև համագործակցենք իմ կարծիքով մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ, նաև ըստ անհրաժեշտության քննարկում ենք նաև այդ հարցը, նաև վարչական դատավարության կարգով, եթե անհրաժեշտություն գտնենք եւ հեռանկար իմաստ առհասարակ ունենա, նաև հնարավոր է վիճարկենք զինված ուժերի, մասնավորապես Գենշտաբի պետի անգործությունը։ Քանի որ մեր ժամանակը արդեն մոտենում է իր ավարտին, մոտավորապես ինչքան ժամանակ է ձեզ պետք նոր տվյալներ հավաքագրելու համար, որպեսզի մենք կարողանանք արդեն մենք ունենք հետևորդներ, որ այս գործընթացին հետևում են։ Տեսեք, խնդիրը ինչու՞մ է, գործընթացը ինքնին շարունակական, այսինքն տվյալները իրենք ամեն օր մենք նոր տվյալներ ունենում ենք, ամեն օր մենք կանգնում ենք նոր մարտահրավերների առջև, քանի որ նախկինում նման խնդիրներ չի եղել։ Եվ բնականաբար հարկեղած դեպքում մենք պատրաստ ենք իրազեկել հանրությանը, բարձրաձայնել առկա խնդիրները, միաժամանակ նաև կխնդրենք, որ նշված սահմանազատման սահմանագծման աշխատանքները այդ կապված բոլոր այն քաղաքացիներ, ովքեր տուժել են, կորցել են գույք եւ այլն, դիմեմ փաստահավաք խմբին, որպեսզի մենք փորձենք նաև անհատական խնդրի, անհատական բարձրացման շնորհիվ ինչ որ ուղղություն տալ գործի ընթացքին, որովհետեւ մասշտաբային հարցին անդրադառնալը եւ
անհատական յուրաքանչյուրի հարցին անդրադառնալը, դրանք տարբեր գործիքներ են անհրաժեշտ, տարբեր մոտեցումներ են անհրաժեշտ։ Ես մի հաղորդման ժամանակ լսեցի, որ սահմանամերձ այդ ընտանիքները վարկեր ունեն, ժամանակին որ վերցրել են հիմա, բայց վարկերի այդ չափաբաժինները դեռ շարունակում են վճարումները կատարել, բայց իրականում այն հողատարածքները, որտեղ անասուն էին իրենք պահում, առածացնում եւ այլն, այլևս իրենց տիրապետության տակ չէ։ Ինչ դուք ունեք նման ահազանգեր կամ արդեք մոտեցել են այդ հարցերով ձեզ կոնկրետ? Մենք եվս մամուլից տեղեկացել ենք նշված խնդիրների մասին, այո, խնդիրը համակարգային խնդիր է կապված բանկային գործունեության հետ, որն պետք է համակարգային մոտեցում, ոչ թե անհատական մոտեցում, որովհետև գիտենք, որ անասունները գնվել են վարկով, նույնն է 37 ձյու հետ կապված, որևէ մեկը այդ գումարը չունի, որ ներդնի, վարկերով են գնվել եւ մարդը փաստացի պետության անգործության կամ չգիտեմ ինչի պատճառով հայտնվել է իր համար ոչ շահավետ վիճակում եւ որևէ մեկը այդ պատասխանատվության կրողը չէ։ Միգուցե մշակվեն, փորձենք առաջարկնել, ներկայացնել, մշակեն ապահովագրության մեխանիզմներ, որը եւս խնդիր է, որովհետեւ չեմ կարծում, որ որևէ ապահովագրական ընկերություն կվերցնի տվյալ հատվածի ռիսկային հատվածի ապահովագրությունը։ Այսինքն խնդիրներից առաջանում։ Ամեն օր մենք նոր խնդրի առաջ ենք, հատկապես այն դեպքում, երբ որ մենք չգիտենք մեզ ինչ է սպասվում։ Քանի որ մեր ժամանակը մոտեցավ իրավարտին, մենք խոստանանք մեզ լսողներին եւ դիտողներին, որ հարկ լինելու դեպքում դուք նորից կներկայանաք եւ կներկայացնեք այն տվյալները, որոնց տիրապետում եք։ Իսկ մեզ լսողների եւ դիտողներին ես նորից տեղեկացնեմ, որ Նոյանտապանի տաղավարում հյուրընկալել ենք փաստահավաք խմբի անդամներ Կարինե Խաչատրյանին, Հրանտ Կարապետյանին եւ Գուրգեն Գրիգորյանին։ Մնացեք խաղաղությամբ։